Հաղաղություն քեզ Քրիստոսին անկեղծ սիրող իմ բարեկամ։ Ուզում եմ այսօր քեզ հետ կիսվեմ Փիլադելֆիային ուղված նամակի վերաբերյալ։ Հեղինակը, այսինքն Հիսուս Քրիստոսը, այստեղ իրեն անվանում է Սուրբ և Ճշմարիտ։ Այսինքն մեկը, որը ճշմարիտ սրբությունն է իրենից ներկայացնում։ Մենք գիտենք, որ Տերը ասում է սուրբը ավելի սրբանա։ Եվ գիտենք, որ Եփեսացի թղթի մեջ գրված է նոր մարդու վերաբերյալ, որ իրեն ստեղծողին պատկերին պես ստեղծված է ճշմարիտ սրբությունով և արդարությունով։ Այսինքն կա ոչ ճշմարիտ սրբություն և ոչ ճշմարիտ արդարություն, այստեղ հեղինակը իրեն անվանում է մեկը, որը ճշմարիտ է և սուրբ, այսինքն ինքն է ճշմարիտ սրբությունը։ Եվ այստեղ մարդը պիտի ունենա այդ ճշմարիտ սրբությունը, որովհետև այստեղ Տերը պատրաստվում է մարդուն, որը պիտի հաղթի, դա մի վեհություն, որի մասին մենք շուտով պիտի խոսենք։ Ներկայացնում է, որ ինքը ունի Դավիթի բալանին։ Դավիթի բալանին ինչ պիտի կատարեր այդ բալանով։ Ինչ պիտի աներ դրանով և Դավիթի բալանին ինչում է կայանում։ Մենք Թագավորած գրքերի մեջ որևիցե տեղ դրան չենք հանդիպում, բայց Դավիթի կյանքի մեջ մենք հանդիպում ենք մեկ այլ բանի։ Նա Հուդայի ցեղից էր և իրավունք չուներ զոհմատուցաներով զոհասեղանին մոտենալու, բայց և այնպես նա դա կատարում էր և ամենակարևորը, որ Աստված դա ընդունում էր։ Նա վերցնում էր առաջավորության հացը, բավջ էր, որ ինքն էր ուտում, նաև իրեն հետ գտնված մարդկանց էր տալիս, որ իրավունք ունեին ուտելու միայն ղևի ցեղից գտնված անձնավորությունները կամ նաց ընտանիքի անդամները։ Եվ դա մեղք չէր համարվում Դավիթի վրա։ Սա մի հավատքի կայլ էր, որը դուր էր գալիս Աստծուն, և սրանով Աստված տալով համաձայնություն, նա համաձայնվում էր ցանկացած հոգևորականի, ցանկացած հավատացյալի, որ նման հավատքի կայլ կաներ դեպի Աստծուն, ինչպես որ Մովսեսը ասեց, «Օ, եթե ամբողջ Իսրայելը մարգարեանար»։ Աստու կամքն է, որպեսի բոլորը այդպես հավատքով մոտենան, և այդ էր այդ բալանին, որը որ բացում էր Դավիթի երկնքի դուռը, և հնարավորություն էր ստեղծում, որպեսի Տերը կարողանա Դավիթով գործի երկրի վրա։ Հիմա այստեղ Զրաբում պատկերը մենք տեսնում ենք Ղուկաս ավետարանիչի մոտ, երբ որ նա վայերով ներկայացնում է Քրիստոսի խոսքերը ընդդեմ փարիսեցիների և դպիրների, այսինքն աստվածաշնչային մասնագետների կողմից։ Հիմա մենք նայենք այսպես, ասում է, «Վայ ձեզ կեղծավոր դպիրներիդ և փարիսեցիներիդ, որովհետև դուք վերցրել եք», ռուսերեն ասվում է «կլյուչ ռզումենիա», այսինքն Աստծու խոսքը հասկանալու բալանին։ Նրանք ընկալել էին, որ խոսքը ինչպես կարելի է հասկանալ, նրանք սկսել էին հասկանալ Աստծու խոսքի հոգին, բայց դա մի կողմ դնելով, ոչ մի իրենք չէին ուզում այդ հոգով գնան, այլև ովքեր որ հանկարծ ուզում էին հասկանան, ընկալեն և գնան, նրանց արգելում էին։ Տեր ասում այստեղ այսպես. «Գիտեմ քո գործերը»։ Տեր ներկայացնում է, որ ինքը հաշվի առնում ամեն տեղ բոլոր եկեղեցների գործերը։ Ներկայացնում է, որ ինքը նա է, որ բացում է դուռը և ոչ ոք չի կարա փակի, որ փակում է դուռը, որ ոչ ոք չի կարա բացի։ Դե եթե մարդը վերցրել է բալանին, ստացել է բալանին, ուրեմն նա նաև պիտի կարողանա այդ դուռը բացի։ Բայց այստեղ նկատում ենք, որ ամեն դեպքում այդ բալանին տերոջ
կոմպետենցիայի տակ էր գտնվում եւ նա կարող էր բացել եւ ոչ ոք չէր կարող անդափակի, ինչպես Պետրոս առաքյալի կյանքում։ Մենք նկատում ենք Պետրոսի կյանքում կատարվեց մի հրաշք, դա 12-րդ գլուխն է Գորսկ առաքելոց թղթի, նրան բանդարկել էին։ Նա արդեն համոզված էր, որ պիտի մեռնի, եւ այդ համոզմունքը նրան տվել էր խոր նիհր, խոր քուն, բայց տարույնըք այն էր, որ հագուստները հանել էր և շղթայակապ վիճակով նոր, պարկել քնելու, հրեշտակը մոտեցավ նրան, և արթնացրեց շատ կոպիտ ձևով, խոթելով նրա կողը, արթնացրեց, վեր կաց ինչու ես քնած, այսինքն մտածում եմ, որ հրեշտակը ուներ պահանջ նրանից, տերը ուներ պահանջ նրանից, որ այդ պահին նա պետք է աղոթքի կանգներ։ Ընդամենը մի քանի ժամ հետո նրան պիտի տանեն գլխատելու, իսկ նա պարկել է քնելու։ Եվ հրեշտակը նան ասեց, շորդ վրատ գցի, նա անվերապահորին կատարեց հրեշտակի խոսքը, կոշիկները թաքի, նույնպես կատարեց, գոտով գոտևորվի, նույնպես կատարեց, գնանք, և նա սկսեց հրեշտակի ետևից գնալ։ Այդ անվերապահորեն հնազանդությունը, այդ հավատամքի այդ քայլն էր, որտեղ որ մարդը ցույց է տալիս, որ ինքը ունի այդ բալանին երկինք բացելու, հնազանդվել տերոջը, հնազանդություն, խոսքի հոգուն, այն հայտնությանը խոսքի, որով տերը բացում է հենց աստվածաշնչի խորությունները այս կամ այն հավատացյալի համայն։ Եվ մենք նկատում ենք, որ առանց ձեռքի հպման երկաթե դարպասները բացվեցին Պետրոսի առջև, ասա նշանակում է այս խոսքը, որտեղ գրված է, թե ես կբացեմ և ոչ ոք չի կարողանա փակի, ահա բալանին, որով բացվում էին դռները, փառք Քրիստոսին դրա համար, որ Տեր այդպիսին է, և Տեր ասում է, որ ես քո առջև բացել եմ դուռ, և ոչ ոք չի կարողանա դրան փակի, որ դու շատ քիչ ուժ ունես, բայց դու իմ համբերության խոսքը պահեցիր և համբերեցիր, ահա ես պիտի անեմ, որ այն մարդկանցից, ովքեր կոչվում են հավատացյալներ, բայց նրանք այդպես չեն, այլ սատանայի ժողովք, նրանք պիտի գան և պիտի խոնարվեն քո առջև, և պիտի հասկանան, իմանան, որ ես քեզ սիրեցի։ Հետաքրքիր մի վիճակ, այստեղ շատ քիչ գործեր կա, ինչու է Տերը այսպես վարվում այս ամենքի հետ, ինչու է վարվում այսպես Տերը։ Եթե մենք նայենք համայնքի անվան նշանակությանը, մենք կնկատենք, որ սա կոչվում է եղբայրական սեր կամ քաջ փախչող, մեկը, որ Աստծո խոսքը պինդ բռնած, նա փախնում էր հանուն մի բանի, որպեսի իր հավատքը կարողանա պահպանի, մեկը, որ ուներ սեր դեպի իրական եղբայրությունը, դեպի իրական Քրիստոսով եղբայր հասկացողությունը, մեկը, որ սապահում էր իր կյանքում, դրա համար Տերը գալիս է ընդառաջ, և Տերը ներկայացնում է մի հետաքրքիր բան, քանի որ դու իմ համբերության խոսքը պահեցիր, ես էլ քեզ պիտի պահեմ գալիք փորձությունից, որ արար աշխարհի վրա է գալիս, մի փորձություն, որ գալիս է այս օրերին, մենք նկատում ենք, որ ամբողջ աշխարը սուզվում է թանձր խավարի մեջ, մենք նկատում ենք, որ Սատանան կարողանում է կոմպյուտերային համակարգերի միջոցով, հեռուստացույցի միջոցով, ռադիոսփյուռի միջոցով, մենք նկատում ենք, որ նա կարողանում է թերթերի ամսագրերի միջոցով, տարբեր միջոցներով երկիր մոլորակի վրա տարածի իր միտքը, իր ցանկությունը, որպեսի սերմանի մարդկանց մեջ, որ բոլոր մարդիկ ունենա այնպիսի մտածելակերպ, ինչպիսին ինքը ունի, և սա մի մեծ փորձություն է, այս փորձությանը դիմակայելու համար միայն Աստված կարող է մարդուն պահի,
Եվ Տեր ասում է, քանի որ դու իմ համբերության խոսքը պահեցիր, ես էլ քեզ պիտի պահեմ գալիք փորձությունից, որ արար աշխարի վրա, ամբողջ աշխարի վրա է գալիս, այսինքն լայնամասշտաբ ընդհանրացված վիճակով բոլորի վրա այս հարցակումը գալիս է, եւ Տերը կպահի իրեն խոսքի մեջ հավատարիմ գտնողին, որը որ կհամբերի մինչև վերջ։ Տերը ասում է, որ այն դու ինչ ունես, պահի մինչև վերջ, որպեսի ոչ ոք քո պսակը քեզանի չապշտակի։ Տարօրինակ է այստեղ 6-րդ եկեղեցին, որտեղ բավականին հզոր դիրքի արդեն մարդը հասնում, հանկարծ այստեղ մարդու պսակը կարող են հապշտակել նրանից, այսինքն այն վարձը, որ ինքը պիտի ստանար, այդ վարձը այստեղ նա կարող է կորցնել։ Եթե Սարդիկեի եկեղեցու մեջ մենք նկատում ենք, որ թեկուս մարդը անցել էր 4 եկեղեցիներ եւ հասել էր 5-րդը այս հաղթող վիճակի մեջ, որ այստեղ էր, որ Տերը ասում էր, նա ով հաղթի, նրա անունը կյանքի գրքից չեմ ավերի, այսինքն չեմ ճնջի, այստեղ վտանգ կար, որ նույնիսկ անունը կարող էր ճնջվել մարդու, թեկուս այդքան հաղթանակները ուներ կյանքի մեջ։ Իսկ 6-րդ եկեղեցում, Փիլադելֆիա եկեղեցում մենք նկատում ենք, որ Տերը ասում է, կարող են քո պսակը հապշտակել, ինչ որ ունես պինդ պահի։ Պինդ պահել կարելի էր միայն մի դեպքում, եթե մարդը արթուն գտնվեր։ Տերը ասում է, որ նա ով հաղթի, նա ով հաղթի, նրան պիտի դարձնեմ սյուն իմ Աստծո տաճարի մեջ, և նա այլևս դուրս չի գա տաճարից։ Հետաքրքիր է, ուրեմն տաճար կարելի է մտնել, այնտեղ երկրպագելու, և անպատճառ այնտեղից հարկավոր է դուրս գալ։ Իսկ սա նման է մեկին, որը մտնում է տաճար, և տաճարում դառնում է սյուն, ինչպես գրված է եկեղեցին, ճշմարտության սյունն է և անոր հաստատությունը, այսինքն տվյալ անձնավորությամբ հաստատվում է ճշմարտությունը, նա սյունը ճշմարտության։ Ահա ինչն է պատճառը, որ այստեղ հեղինակը, այսինքն Հիսուս Քրիստոսը, իրեն անվանում է Սուրբ և ճշմարիտ, այսինքն ճշմարիտ սրբություն։ Ահա այստեղ է, որ մենք նկատում ենք, ինչու էր այդպես իրեն անվանում, մինչև որ մարդը չլինի ճշմարիտ սրբության տեր, և նանով չհաստատվի ճշմարտությունը, նա չի կարող Աստծո տաճարի մեջ դառնալ սյուն։ Երկնքում մենք տեսնում ենք, որ հայտնության գիրքը ասում է, թե տաճար չկա, այլ այնտեղ գարնոկն է տաճարը, ուրեմն հենց իր մեջ, հենց Քրիստոսի մեջ մարդը դառնում է սյուն, հենց Քրիստոսի մեջ, որը որ տաճարն է մեզ համար, մարդը դառնում է սյուն, և այլևս այնտեղից ինքը դուրս չի գա, ինչպես 144,000-ը կանգնած էին տերոջը աթոռի առջև, գահի առջև, և նրանք անարատ էին անոր աթոռի առջև, որովհետև նրանց շուրթերին սուտ չգտնվեց, անոնք նենգություն չունեն, և նրանք գնում են գառան հետևից, ուր որ գառը կամենում է գնալ, մշտական հետևել գառանը, իսկ սրանք, ովքեր հաղթեցին այստեղ, նրանք գտնվում են ոչ թե գառան հետ, այլ գառան մեջ, ինչպես տաճարի մեջ, և այլևս դուրս չեն գալիս նրանից, շատ գեղեցիկ է դեր այստեղ, և դեր ասում է, որ նրա վրա կգրեմ 3 անուն, այսինքն ածյան վրա կգրեմ 3 անուն, և դա է նոր Երուսաղեմի անունը, Հայր Աստծո անունը, և Հիսուս Քրիստոսի նոր անունը։ Մարդը սկսում է դառնալ ընդհանրական, նա սկսում է ամբողջ եկեղեցու վերաբերյալ այդ նոր Երուսաղեմի, այդ փրկված հոգիների ամբողջականության նկատմամբ ունենալ հայրական վերաբերմունք, որի պատճառով էլ հոր Հայր Աստծո անունը գրվում է նրա վրա, այդյան վրա, և Քրիստոսը ցույց է տալիս, որ առանց իրեն դա հնարավոր չէ, դրա պատճառով էլ գրվում է նրա վրա նաև Քրիստոսի անունը, այսինքն որոշակի ձևով և ամբողջական մարդը դառնում է մեկ ամբողջություն Քրիստոսի հետ։
և հայրասու հետ, և ժողովուրդը ամբողջական դառնում է մեկ ամբողջություն Աստծո մեջ, ինչպես գրված է, «Եթե որ ամեն բան անոր հնազանդեսնի, ինքն էլ պիտի հնազանդի անոր, որ ամեն բան իրեն հնազանդեցրեց, որպեսի ամեն բան լինի Աստծո մեջ և Աստված ամեն բանում»։ Առաջի Կորինթացիս 15-րդ գլուխ։ Եվ վերջապես այստեղ ևս Տերը մեր հայացքը հառում է ականջներին, լսելուն, նաև ունի ականջ լսելու, թող լսե, թե ինչ է ասում հոգին եկեղեցիներին, դարձյալ ուշադիր պիտի լինենք, որպեսզի կարողանանք ընկալենք Տերոջ խոսքը, թող Տերը օգնի մեզ, որ այս խոսքը մեր կյանքում իրականանա ու մենք չնայենք այս խոսքին հարևանցի, թող Տերը օգնի մեզ, խաղություն քո տանը, ամեն։ Խաղաղություն քեզ։